thought so. Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, ինչպես ներկայացրեց Տիկին Ջուլհակյանը, մասնագիտությամբ հաշվապահ աուդիտոր եմ, ունեմ մոտ 20 տարվա մասնագիտական աշխատանքային փորձ։ Տարբեր կազմակերպություններում աշխատել եմ որպես գլխավոր հաշվապահ, ֆինանսական ղեկավար, մոտ 9 տարի աշխատել եմ Հայաստանում գործող առաջատար աուդիտորական ընկերություններից մեկում։ 2019 թվականին պատիվ եմ ունեցել ընտրվել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի առաջին կազմի անդամի պաշտոնում և 3 տարի զբաղեցրել եմ այդ պաշտոնը։ Հանձնաժողովի կազմում համակարգել եմ հայտարարագրերի ստուգման և վերլուծության, ինչպես նաև կուսակցությունների ընթացիկ ֆինանսական վերահսկողության գործառույթները։ Նշված երկու գործառույթների համակարգման գործում էլ կարևոր նշանակություն է ունեցել իմ մասնագիտությունը և աշխատանքային փորձը։ Արժե նշել մասնավորապես, որ հանձնաժողովի ձևավորումից հետո հայտարարագրերի վերլուծությունը պարզ համադրման գործընթացից դարձել է գույքային դրության համալիր ստուգում, ներդրվել է հայտարարագրերի վերլուծության նոր գործիքակազմ և մեթոդներ, ինչի արդյունքում այժմ վեր են հանվում հայտարարատու անձի գույքի փոփոխության և եկամուտների անհամապատասխանության դեպքերը, իրականացվում է գույքի, եկամուտների և ծախսերի վերաբերյալ խորքային վերլուծություն։ Կուսակցությունների ընթացիկ ֆինանսական վերահսկողության գործառույթի շրջանակներում նույնպես զգալի աշխատանք է կատարվել։ Օրենսդրական փոփոխությունների արդյունքում անհրաժեշտություն է առաջացել մշակել և ներդնել բոլորովին նոր կառուցակարգեր կապված աուդիտորական ընկերությունների ընտրության, աուդիտի գործընթացի կազմակերպման, կուսակցությունների տարեկան հաշվետվությունների ստուգման և վերլուծության հետ։ Մշակվել և հաստատվել է նաև կուսակցությունների տարեկան հաշվետվությունների նոր ձևանմուշը և դրա լրացման կարգը, կուսակցության ղեկավար մարմնի անդամների հայտարարագրերի ձևանմուշները և այլն։ Ընդհանուր առմամբ շուրջ 2 տասնյակի հասնող փաստաթղթեր են մշակվել։ Իհարկե վերանշված ոլորտներում դեռևս շատ են խնդիրները։ Մասնավորապես կուսակցությունների ընթացիկ ֆինանսական վերահսկողության գործառույթի առումով ամեն ինչ կարելի ասել դեռ նոր է սկսվում, քանի որ նախկինում այս գործառույթը ըստ էության չի իրականացվել։ Անհրաժեշտ է արձագանքել բոլոր այն խնդիրներին, որոնք արձանագրվել են նախորդ տարվա գործընթացի արդյունքում և շարունակաբար բարձրացնել այս գործառույթի արդյունավետությունը։ Շատ խնդիրներ և անելիքներ կան նաև հայտարարագրման նոր էլեկտրոնային համակարգի լիարժեք ներդրման, վերլուծական ավտոմատացված հնարավորությունների կատարելագործման, տվյալների նոր շտեմարանների հետ ինտեգրման, հայտարարատուների և հանրության իրազեկվածության բարձրացման և այլ ուղություններով։ Երբ 2019 թվականին ձևավորվեց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, օրենքով հանձնաժողովին վերապահված գործառույթների զգալի մասը առաջի անգամ պետք է իրականացվեին Հայաստանում, իսկ այն գործառույթները, որոնք դրանից առաջ իրականացվել էին, էական վերափոխման կարիք ունեին։ Այս պայմաններում անհրաժեշտ էր ոչ միայն փաստացի ստեղծել նոր ինքնավար պետական մարմին, հաստատել մարմնի կանոնադրությունը, ձևավորել հանձնաժողովի կառուցվածքային ստորաբաժանումները, համալրել անձնակազմը և այլն, այլև ուսումնասիրել կիրառելի միջազգային փորձը, մշակել բազմաթիվ ենթաօրենսդրական ակտեր, ձևավորել անհրաժեշտ կառուցակարգեր և իրավակիրառ պրակտիկա։ Իհարկե այս ամենի հետ պետք էր նաև ապահովել հանձնաժողովի ընթացիկ անխափան գործունեությունը, սպասարկել գործող հայտարարատուներին, իրականացնել համապատասխան վարույթներ, կայացնել որոշումներ։ Այս առումով պետք է նշեմ, որ որպես նոր ձևավորված մարմին հանձնաժողովը այս 3 տարիներին բավականին բարդ և փորձություններով լի կայացման գործընթաց է անցել։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ հանձնաժողովին վերապահված մի շարք գործառույթների մասով զգալի հաջողություններ են արձանագրվել, որոշ գործառույթների մասով դեռևս իրականացման նախապատրաստական փուլում են այդ գործառույթները։ Այս համատեքստում շատ եմ կարևորում հատկապես պետական և տեղական ինքնակառավարման մարմիններում կոռուպցիոն ռիսկերի գնահատման, հակակոռուպցիոն ծրագրերի մշակման և դրանց նկատմամբ վերահսկողության իրականացման գործառույթը։
Ակնհայտ է, որ կոռուպցիայի կանխարգելման տեսանկյունից ինչքան էլ կարևոր լինի աշխատավարձերի բարձրացումը, բարևակ հանրային ծառայողների ներգրավումը ոլորտ կամ հանցագործությունների դեպքում պատժի անխուսափելիությունը, անհրաժեշտ է հնարավորինս փակել կոռուպցիոն գայթակղությունների դռները, այդպիսով կանխարգելելով հնարավոր կոռուպցիոն երևույթները։ Դա հնարավոր է անել համապատասխանության գնահատման միջազգային չափորոշիչների ներդրման միջոցով, ներքին վերահսկողության համակարգերի կատարելագործմամբ, ներքին աուդիտի ինստիտուտի զարգացմամբ, թվային գործիքների ներդրմամբ, օրենսդրական խութերի վերացմամբ, հստակ ընթացակարգերի ներդրմամբ, իրազեկման արշավներ իրականացնելով եւ այլն։ Այնուամենայնիվ, ես վստահ եմ, որ կոռուպցիայի կանխարգելման ամենաարդյունավետ, թեև ամենաբարդ ու երկար ճանապարհը կրթությունն է։ Եվ սա ամենևին էլ չափազանցություն չէ իմ կարծիքով, մի փոքր անգամ վերաձևակերպելով մեծ ճարենցի խոսքերը, չեմ վարանի ասեմ, որ մեր միակ փրկությունը կրթության մեջ է։ Ընդ որում, կրթություն ասելով ի նկատի ունեմ ոչ միայն ակադեմիական կրթությունը, այլ կրթությունը որպես արժեհամակարգ, որպես գիտելիքներ եւ բարոյական որոշակի արժեքներ սերմանող դասարակություն։ Այսպիսի արժեքներ կրող քաղաքացին է, որ պետք է լինի իրավագիտակից, պահանջատեր, բայց եւ պատասխանատու, պետության եւ պետականության արժեքը գիտակցող, կոռուպցիայի նկատմամբ զրո հանդուրժողականություն ունեցող, հանրային համակեցության կանոնները հարգող, կոռուպցիոն երևույթների նկատմամբ անհանդուրժողականության եւ քաղաքացիական համատարած վերահսկողության պարագայում է միայն, որ կոռուպցիոն երևույթները էականորեն կնվազեն։ Եվ այստեղ իհարկե անելիք ունեն ոչ միայն պետական 1-2 կամ մի քանի մարմիններ, այլ պետության եւ հասարակության բոլոր առողջ ուժերը, հանրության մոտ հեղինակություն վայելող անհատները։ Հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, ցավոք, անցած մի քանի տարիների ընթացքում մեր երկիրը մեծ փորձությունների եւ մարտահրավերների միջով անցավ եւ շարունակում է անցնել։ Բայց ես վստահ եմ, որ նույնիսկ այսպիսի ահեղ մարտահրավերների պարագայում կոռուպցիայի դեմ անզիջում պայքարը ոչ միայն չպետք է երկրորդ պլան մղվի, այլ պետք է նոր լիցք հաղորդվի այդ պայքարին, որովհետեւ շատ մեծ չափով հենց կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետությունից է կախված մեր երկրի կենսունակությունը, տնտեսական զարգացումը, անվտանգային համակարգերի կատարելագործումը, ազատ եւ ժողովրդավարական ընտրությունների միջոցով պետական եւ համայնքային իշխանությունների ձևավորման հնարավորությունը։ Ես իմ հերթին, ինչ աշխատանքով էլ զբաղվում հետագայում, իմ հնարավորությունների սահմաններում ամեն ինչ անելու եմ, որ այդ պայքարն ավելի արդյունավետ լինի։ Ընտրվելու դեպքում բնականաբար այդ հնարավորություններն ու լիազորությունները անհամեմատ ավելի մեծ են լինելու, ուստի հուսով եմ, որ կկարողանամ իմ փորձն ու գիտելիքները լիարժեքորեն ծառայեցնել կոռուպցիայի դեմ պայքարի նպատակի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։